Եթե ցամաքային գործողություններ լինեն Իրանի դեմ, եթե նաև Ադրբեջանում դա դիտարկվի, ապա պետք է ասեմ, որ Ադրբեջանը հազիվ թե զբաղված լինի իր տարածքները պաշտպանելով, որովհետև եթե դիտարկվում է Ադրբեջանի տարածքից ցամաքային գործողություններ Իրանի դեմ, դա նշանակում է, որ Ադրբեջանը կռվում է Իրանի դեմ։ Իսկ եթե մենք դիտարկում ենք այն մասը, որ Ադրբեջանը չի խառնվում, մեկ այլ երկրից է Իրանի դեմ ցամաքային գործողություններ, միևնույն է, Իրանը ուշի ուշով հետևելու է այս կողմին, որպեսզի այստեղ սահմանային փոփոխություններ չլինեն, որովհետև վերջի վերջո այն Հայաստանը դիտարկում է Իրանը պատուհան դեպի աշխարհ, որը որ անվտանգ է իր համար, որը որ հուսալի է իր համար։ Այնպես որ ես կարծում եմ, իրավիճակը կսրվի, կլարվի, բայց չեմ կարծում, որ այն աստիճան, որ այսպես ժողովրդի լեզվով ասած, Թուրքիան եւ Ադրբեջան ձեռք ձեռքի տված Հայաստան տակնուվրա կանեն։